Ողջ ույն իմ սիրելի բաժանորդներ, ուզում եմ ձեզ ներկայացնել Ղադայիվ արևելյան խմորեղեններից Թելանուշ խմորը։ Ուրեմն շատ պարզ եղանակով պատրաստում ենք խմոր, անհրաժեշտ է 90 գրամ ալյուր, 50 գրամ օսլա, մի պտղունց աղենք լցնելու, մի ճաշի կթալ բուսայուղ և 180 միլի ջուր։ Հիմա ջուրը լցնում ենք, ավելացնում ենք մնացած բաղադրիչները և շատ լավ հարում ենք։ Կարող եք դուք բլենդերով հարել, որպիսի համոզված լինեք, որ ոչ մի գնդիկ չկա խմորի մեջ, գնդեր չեն մնացել, որովհետև լցնելու ենք սննդային ձևավորման կուլոքների մեջ և մի փոքր անցքով, մի թեթև փոքր բարակ անցք ենք անելու և այդ անցքով ստանանք թելանուշ խմորը։ Կարող եք նաև խմորը պատրաստելուց հետո մի անգամ մաղով անցկացնել համոզվելու համար, որ գնդիկներ չկան։ Ես բլենդեր չեմ արել, այստեղ մի հատ մաղով կանցկացնեմ, նոր կսկսեմ թելանուշ խմորը պատրաստել։ Շատ հեշտ է, միայն սիրելիներս կարևորը այդ անցքն է, որպիսի շատ խոշոր չլինի, եթե մեծ եղավ, թելիկները հաստ կստացվեն և Ղադայիվը գեղեցիկ չի լինի, բայց մի թեթև հաստ տարբերակով կարող եք ջերմ եփոքներ պատրաստել, թեկուզ տապակի մեջ այդպես Ղադայիվը թխել, կտրատել, իսկ փաթաթելու տարբերակով ահա որ բարակ պետք է լինեն թելի նման, որպիսի այդ փաթաթած ժամանակ թխելուց հետո հեշտ լինի նաև ուտելը, պետք է նուրբ խմոր ստանանք։ Շատ կարևոր է, որպիսի թավան լինի չկպնող, այսինքն ոչ բուսայուղ ենք կսելու, ոչինչ չենք կսելու տապակին, ահա այսպես միջին կրակով տաքացնելու ենք և պտտեցնելով, սեղմելով, ինչքան մոտիկ պահենք, այդքան խմորը լավ կստացվի։ Ահա, տեսեք, այսպիսի տեսք պետք է ունենա, մի քիչ եթե թողնում եք, ինքը ավելի է չորանում, թավային ընդհանրապես չի կպնում և չորանալուց հետո էլ մի տեսակ ոնց որ այդ թելը ավելի փոքրանա, կծկվում է և հենց այդ տեղից էլ բարակությունը երևում է։ Այսպիսի հեշտ տարբերակ, կարող եք դուք էլ փորձեք, շատ լավ է ստացվում, ինձ մոտ ստացվել է, իդեպ առաջին անգամ եմ փորձում, քույրիկս ճիշտ ասած Արևմտյան Հայաստան էր գնացել և այնտեղ պատրաստման եղանակը տեսել էր ու խնդրել էր, որպիսի խմորի տարբերակը տան։ Ասեմ, քույրիկս ինչ-որ խոհարարական խմբում մի անգամ ներկայացրել էր, բայց մի փոքր այդ թելանման խմորը հաստ էր ստացվել, մի քննադատել քննադատեցին, թե դա Ղադայիվի խմոր չէ։ Ուրեմն սիրելիներս, ասեմ, որ հենց սա այդ խմորն է, բաղադրատոմսը սա է, պարզապես քննադատելու փոխարեն դուք անցքը փոքր արեք և ավելի բարակ թելանման զանգված ստացեք։ Կարևորը, որ ինքը չի փշրվում, չի կպնում թավային, երկար մնալուշ չի փչանում, ես այս խմորը պատրաստելուց հետո թողնելու եմ սառնարանում, որպիսի տեսնեմ ինչքան կարող եմ պահել և հետո հանելուց հետո ինչպես կարող եմ օգտագործել, որովհետև պատրաստի խմորը գնելուց հետո թողնում ենք, հետ է գալիս, հալվում է, հետո յուղով բացում ենք կամ կարաք ենք հալեցնում, լցնում ենք, ձեռքով ենք անենք տրորում, մինչև ինքը բացվի, նոր սկսում ենք
օգտագործել խմորեղենի մեջ։ Հիմա, սիրելիներս, ես այս խմորը պատրաստել եմ շատ վաղուց, բայց չէի տեղադրել, արդեն տեղադրած ունեմ հենց Հաթայիվ խմորեղենը։ Ուրեմն, սկզբից խմորեղենն եմ տեղադրել, երբ մտում էի խմորը տեղադրել թե ոչ, բայց որոշեցի վերջապես տեղադրեմ ու համոզվեցի, որ շատ ընտիր խմոր է ստացվել։ 10 օր սառնարանում պահելուց հետո չէր չորացել, բացել եմ կարաքով, ինքը ավելի փափուկ է եղել, սառը տեղ մնալուց ցելոֆանե տոպրակի մեջ էի պահել, մի խոսքով շատ լավ մնացել էր։ Կարող եք հենց ընդհանրապես բաղադրիչները չփոխելով դուք էլ պատրաստել։ Սա էլ, այսպես ասած, բոլորի համար անհասանելի թվացող խմոր է։ Օգտվեք իմ բաղադրատոմսից, դուք էլ փորձեք, կհամոզվեք, տեսեք ինչքան գեղեցիկ խմորեղեն եմ ստացել, դե համի մասին էլ չասեմ։ Շնորհակալ եմ, որ ինձ դիտեցիք, շնորհակալ եմ, որ իմ ալիքում եք գտնվում։